Իսկ երբ ներգանգային ճնշում իջնում է, ապա այդ ժամանակ արյունը զրկվում է կեղևը, իսկ ենթակեղևը արյունը լեցվում է։ Նախքան այս տեսակետի բացատրելը, հարկ է իմանալ ուղեղի արյան շրջանառության միկրոանատոմիան։ Գլխուղեղը սնվում է մի համակարգից, մի ավազանից, որը գիտությանը հայտնի է Վիլիզյան շրջան անունով։ Այդ Վիլիզյան շրջանը տեղակայված է գանգի հիմի շրջանում և արյուն է ստանում քներակներից և պարանոցային զարկերակներից։ Այդ զարկերակները հավաքվում են մի օղակի մեջ, այնուհետև այդտեղից սկսում է ուղեղի արյունամատակարարումը։ Առաջային, միջին և հետին ուղեղային զարկերակները սնում են գլխուղեղի կեղևը։ Այս զարկերակները նախքան կեղևին հասնելը ընթանում են ողնուղեղային հեղուկի միջով հեղուկատար հատուկ խողովակների մեջ։ Նրանք ամրացված են այդ խողովակների պատերին կոլագենային, ջլային թելիկներով, որոնք սանձերի նման պահում են զարկերակը կախված վիճակում։ Այստեղ մենք տեսնում ենք, թե ինչպես է ուղեղային զարկերակը, դեպի կեղև գնացող զարկերակը ամրացվում այդ ողնուղեղային խողովակի պատերին։ Նախքան ուղեղի կեղևի մեջ մտնելը, այդ զարկերակները ոլորը պտույտ են տալիս, այնուհետև թափանցում են ուղեղի մեջ և սնում կեղևը։ Վիլիզյան օղակից սկսվում են նաև թափածակող զարկերակները, որոնք ուղահայաց բարձանում են վեր և սնում ենթակեղևը, հիպոթալամուս կոչված գոյացությունը և ենթակեղևային հանգույցները։ Այժմ արդեն եկեք վերադառնանք տեսակետին։ Երբ որ ներգանգային ճնշումը բարձրանում է, ուղեղի փափուկ թաղանթը լարվում է, լցվում է, փքվում, ձգվում են զարկերակները ձգող սանձերը, զարկերակները հետ են քաշվում, ոլորապտույտները հարթվում են, զարկերակի դիմադրությունը արյան հոսքին փոքրանում է և շատանում է կեղևի արյան շրջանառությունը։ Դա տեղի է ունենում, երբ բարձանում է ներգանգային ճնշումը և փքում փափուկ թաղանթը պուչիկի նման, կարելի ասել։ Այդ պահին կեղևի արյունամատակարարումը շատանալու հետևանքով ենթակեղևային զարկերակները դատարկվում են։ Իհաշիվ արյան հոսքի շատացման դեպի կեղև։ Իսկ երբ ներգանգային ճնշումը իջնում է, փափուկ թաղանթը, ոստայնաթաղանթը իջնում է, թուլանում է, կախվում է, այդ սանձիկները, կոլագենային ջլաթելիկները թուլանում են և զարկերակները առաջ են գալիս, իսկ ոլորումները շատանում են։ Դիմադրությունը արյան հոսքին մեծանում է, ինչպես սովորական փափուկ ռետինե խողովակը, եթե ծալելու լինենք, և կեղևի արյունամատակարարումը թուլանում է, և Վիլիզյան օղակից ամբողջ արյան հոսքը ուղղվում է դեպի ենթակեղև, այսինքն ներգանգային ճնշումը իջնելու դեպքում կեղևը արյունը զրկվում է, ենթակեղևը արյունը լեցվում։ Ասես թե կշերքի երկու տարբեր նժարներ լինեն, կամ ենթակեղևն է շատ արյուն ստանում, կամ կեղևը։ Այս հիպոթեզը հաստատվում է էլեկտրոէնցեֆալոգրաֆիկ տվյալներով։ Հիպերվենտիլյացիայի, այսինքն հաճախ շնչելու դեպքում, իջնում է ներգանգային ճնշումը։ Այդ ժամանակ էլեկտրոէնցեֆալոգրաֆիկ ալիքների ամպլիտուդան բարձրությունը շատանում է, մեծանում է, որը խոսում է կեղևի ակտիվության թուլացման մասին։ Այսինքն հիպերվենտիլյացիայի ժամանակ կեղևի ակտիվությունը թուլանում է, ի հաշիվ ներգանգային ճնշման իջեցման։ Իսկ հիպովենտիլյացիա, այսինքն շունչը պահելու դեպքում, բարձրանում է ներգանգային ճնշումը, իսկ էլեկտրոէնցեֆալոգրաֆիկ ալիքները իջնում են, որը խոսում է կեղևի ակտիվացման մասին։ Դա առանց էլեկտրոէնցեֆալոգրաֆիայի երևում, երբ որ մենք սկսում ենք հաճախ շնչել, ապա գլխապտույտ ենք ունենում, թուլանում ենք, կարելի է